Թող մեր Տեր Իսուս Քրիստոսի անունը փառավորվի, ով Աստծո ժողովուրդ, որ մեզ կրկին հավաքել է տարբեր թաղերից, տարբեր ռայոններից, բերել է իր խորանը, իր անարատ խոսքը մեզ մատուցանելու անավժանիս միջոցով, ամեն։ Մենք ոչնչություններ ենք, բայց Տերը Սուրբ Անոթների միջոցով է ուզում գործի, որի Սուրբ Անարատ ջուրը մաքուր անարատ ձևի այդ անոթների միջով անցկացնի, և դա իր զավակներին։ Եթե անոթը պիղծա, ջուրն էլ կպղծվի։ Դրա համար պարտադիր տիրոջ սերտողություն հասկացրողները, տիրոջ պատգամ փոխանցողները պետք է սրբությանը նախանձախնդիր, կատարյալ սուրբեր, ամբից անարատներ լինեն, որպիսի փոխանցվող ջուրը իր որակը չկորցնի, ամեն։ Դրա համար անպայման ասում եմ, որ ով սուրբա թողը էլ ավելի սրբան, հատկապես տիրոջը ծառայողները, հեֆտացին, քահանան ու քահանայապետը։ Ուրեմն այսօրվա մեր սերտողությունը ծննդոց 33-րդ գլուխից սկսած է։ Հակոբը և Եսավը հաշտվում են։ Հակոբը բնակվում է Սիֆքեմում, ծննդոց 33-րդ գլուխ։ Եվ Հակոբը իր աչքերը բարձրացրեց ու մտիկ տվավ, և ահա Եսավը գալիս էր, և նրա հետ 400 մարդ, և զավակները բաժանեց, տվավ Լիային և Ռաքելին, և երկու աղախիններին, և աղախիններին իրենց զավակներովը առաջ դրավ, և Լիային իր զավակներովը ետև, և Ռաքելին ու Հովսեփին ամենից ետևը։ Տեսեք, ստեղ երևում էր Հակոբի աչառության սերը։ Աղախիններ, Լիա, վերջում Ռաքել։ Եվ ինքը անցավ նրանց առաջը, և մինչև երկիրը 7 անգամ խոնարհություն արավ, մինչև իր եղբոր մոտենալը։ Եվ Եսավը վազեց նրան դիմավորելու, և գրկեց նրան, և նրա պարանոցովը ընկավ, և ամփուրեց նրան, և լացին։ Եվ Եսավ իր աչքերը բարձրացրեց, և տեսավ կանայք ու զավակները, և ասաց, «Սրանք քո ի՞նչն են»։ Եվ նա ասաց, «Այն զավակներն են, որ Աստված քո ծառային պարգևել է»։ Տեսեք, այնքան էր օրհնվե Հակոբը, որ Եսավը տեսավ ու շվարեց, և աղախիններն ու նրանց զավակները մոտեցան և խոնարհություն արին, և Լիան էլ և իր զավակները մոտեցան և խոնարհություն արին, և հետո Հովսեփը և Ռաքելը մոտեցան և խոնարհություն արին։ Եվ Եսավն ասաց, «Ի՞նչ են այս քո բոլոր խումբը, որին ես պատահեցի»։ Եվ Հակոբը ասաց, «Իմ տիրոջ առաջին շնոր գտնելու համար է»։ Եվ Եսավն ասաց, «Ես շատ ունեմ եղբայրիմ, քոնը քեզ լինի»։ Եվ Հակոբը ասաց, «Ոչ, խնդրեմ, եթե քո առաջին շնոր գտա, ընդունիր ընծաս իմ ձեռքիցը»։ Հենց նրա համար, որ տեսա քո երեսը Աստծո երեսը տեսնելու պես, և ինձ հաճեցիր։ Աստծո երեսը տեսնելու պես, ինչպես ասում Աստծուն էի կարոտ է, որ կուզեի այդպես տեսնեի Աստծուն, ըտենց էլ քո երեսին էի կարոտ է, 20 տարի չէին տեսել երկու ախպեր իրար, ամեն։ Եվ ոչ թե Եսավին Աստծո տեղ ա դնում Հակոբը, այդ համեմատությունն ա էլի անում։ «Խնդրեմ, ընդունիր քեզ բերած ընծաս, որովհետև Աստված ողոր մեծ ինձ, և որովհետև ես ամեն բան ունեմ»։ Եվ ստիպեց նրան, և նա էլ ընդունեց, և նա ասաց, «Վեր կենանք, գնանք, և ես գնամ քո առաջին»։ Եվ Հակոբն ասաց նրան, «Իմ Տերը գիտե, որ զավակները փափուկ են»։ Տեսեք, նա չէր ուզում իր եղբոր հետ խառնվեր, նա միշտ գիտեր, որ առանձին պիտի լինի, Հակոբը Եսավից առանձին, ինչպես մարմնավոր ավատացյալը միշտ հոգևորից պիտի հեռու լինի, հոգևորը միշտ պիտի Աբրահամի նման սարը փախչի, ղովտերից բաժանվի, որորդնվի, ամեն։ Բայց տեսեք, նա կոպիտ չասավ, «Դու պիղծես, մարդասպանես, որսորդես, չարես, քո չեմ ուզում բնակվեմ»։ Խորագիտորեն մերժեց, որ ամենաճիշտն է։ Եվ Հակոբը ասաց նրան, «Իմ Տերը գիտե, որ զավակները փափուկ են, և իմ հետ եղած հոտերը ու արճարները ձագերով են,
Եթե մեկ օր սաստիկ քշեն նրանց, բոլոր հոտերը կմեռնեն, ուրեմն թող իմ տերը իր ծառայի առաջին անցնե, և ես մենակ կամաց կամաց կգնամ իմ առաջին եղած անասունների ոտքովը և երեխաների ոտքովը, մինչև որ գամ Սեիր իմ տիրոջ մոտ, էսի Եսավի երկիրներ։ Եվ Եսավն ասաց, թող իմ հետ եղող ժողովրդիցը քեզ մոտ ձգեմ, և նա ասաց, ինչու է պետք, թող իմ տիրոջ առաջին շնոր գտնեմ, այսպես ետ դարձավ Եսավը այն օրը իր ճանապարհովը դեպի Սեիր։ Ուրեմն ուշադիր, տեսեք, անգամ զինվորներին մերժեց, կամ մերժման քաղցրաբարո տարբերակ, կամ մերժման կոպիտ տարբերակ, որ դա կռիվ է բորբոքում։ Դրա համար մենք նախընտրենք Հակոբի տարբերակը, որ քաղցրաբարոյությամբ, խորագիտությամբ խոսենք, որպեսզի դիմացինը չնեղվի և հակառակություն չմտնի իրեն մեջ, ամեն։ Եթե կարաս իմաստության և եզության հոգիով մերժես, ավելիս լավ չեն, չի կոպտես և վիավորես մարդուն, մեկ օր կարող է այդ մարդիկ հես պետք ամեն։ 17 խոսք, և Հակոբը, և Հակոբը սոկովտ չվեց, և իր համար տուն շինեց, և իր հոտերի համար փարախներ շինեց, նրա համար այն տեղի անունը սոկովտ ասվեցավ, և Հակոբը միջագետից գալիս Սիֆքեմացոն Սաղեմ քաղաքը եկավ, որ Քանանի երկրումն է, և քաղաքի առաջին բնակվեց, և այն արտիկ ալվածքը, ուր կանգնեցրել էր իր վրանը Սիֆքեմի հայր Եմովրիցը, ծախու առել էր 100 կեսի թայի, և այնտեղ մի սեղան շինեց, և անունը Էլ Էլոհե Իսրայել դրա, որը թարգմանվում է Աստված Իսրայելի Աստվածը, Էլ Էլոհե Իսրայել, ամեն։ Ամեն։ Այսքանով ավարտեցինք ծննդոց 33-րդ գլուխը, ամեն։ Սիֆքեմի կոտորածը, ծննդոց 34-րդ գլուխ, և Լիայի աղջիկ Դինան, տեսեք աշխարհասիրությունը ինչի է տանում, եթե Լիայի աղջիկ Դինան աշխարհը չսիրեր ու դուրս չգար աշխարհի կետ աղջիկ երկին նայելու, այս մարդասպանությունն ու պղծությունը չէր կատարվի, տեսեք փոքր մեղքը, արտաքինից դու ի՞նչ վատ բան արե, դե ելնում ֆրֆրա էլի, բայց տեսեք այս փոքր մեղքը ուր տարավ, ինչ պետք է հոգևորի աղջիկ նլնի թափարի փողոցները, տենա թե ինչ են հագնում, ինչ են անում, ուրեմն իրանը ձգում է աշխարհը, չէ, ինքը տան մեջ հոգևորը զբաղմունք չունի, դուրս նա ձգում նրան, ամեն։ Դրա համար էլ դուրսը գնացողը երբեք լավ բանի մեջ չի հայտնվի, կնկնի պղծության, չարության և անօրենի ոռոգայթը, դրա համար հոգևոր քույրերը պիտի տունը մնան, լեցվեն հոգիով, տնաշեն լինեն, ամուսնանան, զավակներ ծնեն և իր զավակներին հոգտանեն, ամեն։ Ամեն։ Եթե դու ուլնում ես տեսնես, թե աշխարհ ինչ մոդայով է զբաղվում, աշխարհի աղջիկները ինչեր են հագնում անում, ինչ էպիլացիաներ ու մակիաժներ են անում, դու վերջը գիտես կգնես մեղքերի մեջ, ամեն։ Ու այսօր էլ այն Դինայի ժամանակվանից շատ-շատ գայթակղություններ կա, շատ, ամեն տեղը ոռոգայթ կա աղջիկների համար, այնպես չէ տղեր տապահոված են, բայց աղջիկների համար շատ է ոռոգայթ ընկնելը, դրա համար բերեք մեր աղջիկներին տունը պահենք տիրոջ օրենքներով, իրականից դաստիարակենք, որ ասո վախը մեջ լինի, ուր էլ գնա, իրականից տերը նրան կպահի, ամեն։ 34-րդ գլուխ, և Լիայի աղջիկ Դինան, որին նա ծնել էր Հակոբի համար, ելավ այն երկրի աղջկերանցը տեսնելու, էսի ոչ մորը հարցրեց, ոչ էլ հորը, որ հարցներ կգրվեր ստե, և այն երկրի իշխան Խևացի Եմովրի որդի Սիֆքեմը տեսավ նրան, և առավ ու պարկեց նրա հետ, և պղծեց նրան, եթե նա դուրս չգար, Սիֆքեմը չէր տեսնի, եթե չտեսներ չէր պղծի, ամեն։ Ուրեմն մեղք առաջինը Դինայինա և Դինայի ծնողներին,
Եվ այն երկրի իշխան, խևացի Ենովմի, որդի, Սիվքը տեսավ նրան և առավ ու պարկեց նրա հետ և պղծեց նրան, և նրա հոգին Հակոբի դինը աղջկան հարեց, և սիրեց այն աղջկան, և աղջկա հետ քաղցրությամբ խոսեց, և Սիվքը խոսեց իր հայր Եմովրի հետ ասելով, «Այս դուստրը ինձ համար կին առ»։ Եվ Հակոբը լսեց, որ նա իր դինը աղջկան պղծեց, բայց նրա որդիները նրա հոտերի հետ դաշտումն էին, և Հակոբը լռեց մինչև նրանց գալը։ Եվ Սիվքեմի հայր Եմովրը գնաց Հակոբի մոտ նրա հետ խոսելու, և Հակոբի որդիքը հենց որ լսեցին, եկան դաշտիցը, և մարդիկ նեղացան և շատ բարկացան, որ Իսրայելի մեջ անզգամություն արավ Հակոբի աղջկա հետ պարկելով, որ այսպես լինելու չէր։ Եվ Եմովրը խոսեց նրանց հետ և ասաց. «Իմ Սիվքեմ որդու հոգին ձեր աղջկան սիրահարվել է, խնդրեմ նրան կին տվեք նրա համար, և մեզ հետ խնամություն արեք, ձեր աղջկերքը մեզ տվեք, և մեր աղջկերքը ձեզ համար առեք, և մեզ հետ բնակվեցեք, և այս երկիրը ձեր առաջին կլինի, նրանում բնակվեցեք, և առտուր արեք, և նրանում կալվասներ ստացեք»։ Եվ Սիվքեմը ասաց աղջկա հորը և նրա եղբայրներին. «Թող ձեր առջև շնոր գտնեմ, և ինչ որ ինձ ասեք, կտամ, ինձ վրա դրեք խիստ շատ օժիտ և ընծա, և ես կտամ, ինչ որ ինձ ասեք, միայն թե աղջիկը ինձ կին տվեք»։ Տեսեք, Սիվքեմը մտածում էր, սրբությունը պիտի փողով ծախենելի, կամ մեղքին, եթե շատ փող տան, կհանդուրժեն։ Էս էր նրանց հիվանդ մտածելակերպը։ Եթե դա չի կարելի ա, անգամ $100,000 էլ առաջարկում ենք է, բաղամի նման սիրտդ մի փափկեցրա, ու ասա կարող ա հանգարծ Աստված միտքը փոխելա։ Աստված մարդ չի, որ փոփոխական միտք ունենա։ 13 խոսք. «Եվ Հակոբի որդիքը խաբեության պատասխանեցին Սիվքեմին և նրա հայր Եմովրին և ասեցին»։ Տեսեք, ըստեղ մի թերություն կա։ Հակոբի տան մեջ կարգ ու կանոն չկար, հայրը նստած, որոշումը որդիներն էին կայացնում։ Նույնպես շատ ահանդավորական եկեղեցին հասուն ծերերը նստած, թեկուզ հասուն չեն, որ հասուն էլ են, իսկ կարգ ու կանոնն էլ հաստատած կլինեն։ Են նորեկ եղբայրներ են, ովքեր հարուստ են, դուխով են, եկեղեցու մեջ որ վլաստ ունեն, եսով մեծ են, նրանք են հարց լուծում։ Իսկ ըստ Աստծո խոսքի հարցը պիտի լուծի Իսրայելի ծերակույտը, ամենահասուն հին հոգիները, որոնք շատ փորձառու են ամեն, և այդ ծերը, ասում այդ ծերակույտը, այդ ժամանակվա ղեկավարը ինչ որ կորոշի, բոլորը պետք է հնազանդ լինեն, օրենքի գրքում գրված է 17-րդ գլխում։ Ուրեմն, և Հակոբի որդիքը խաբեությամբ պատասխանեցին Սիվքեմին և նրա հայր Եմովրին և ասեցին, որ իրենց դինա քրոջը պղծել էր։ Եվ ասեցին նրանց. «Մենք չենք կարող այս բանն անել, որ մեր քույրը տանք մի մարդի, որ անթլպատ է, ըստ որում դա մեզ համար ամոթ բան է»։ Բայց տեսեք, Հակոբը ստեղ որոշում չունի էլ, անգամ չի արցնում, տղեր, կես ինչ մտքով արի, կետի կարելի ա, թե չէ, ես ինչ եք որոշե։ Հասկանում եք, վերջում ա Հակոբը փոշմանում, որ տեսնում ա բոլորին սպանեցին, նոր վերջում հասկանում ա իր որդիների միտքը, որ դրանք կեղծ էին, այդ պայմանը կապ է։ Եվ սա սխալ ա, եթե մի հարց ա լինում, պիտի եղբայրությունը ծերերի հետ նստեն, քննարկեն, նոր մի քանի օր հետո որոշում կայացնեն, ամեն։ Ամեն։ Եվ տեսնեն այդ իրանց որոշումներ Սուրբ Հոգուն, հարիր ա Սուրբ Հոգուն, Սուրբ Հոգին հավանություն տալիս է, այդ մտքին նորի կատարած են, ինչպես առաքյալներն են ասում, և Սուրբ Հոգուն ու մեզի հաճելի է լավ, առաջ Սուրբ Հոգուն, նոր մեզի։ Բայց միայն սրանով կհամաձայնվինք ձեզ հետ, եթե մեզ պես լինեք, ձեզանից ամեն մի արուն թլպատելով։ Այն ժամանակ մեր աղջկերքը
ձեզ կտանք և ձեր աղջկերքը մենք կառնենք, և ձեզ հետ կբնակվենք և մեկ ժողովուրդ կլինենք, բայց եթե մեզ ականջ չդնեք, որ թլպատվիք, այն ժամանակ մենք մեր աղջիկը կառնենք ու կգնանք, և նրանց խոսքը հաճելի եղավ Եմովրին և Եմովրի որդի Սիվ քեմին։ Եվ այն պատանին չուշացավ այս բանը անելու, որովհետև Հակոբի աղջկան հավանել էր, և նա իր հոր տան մեջ եղողների ամենից պատվականն էր, սիրուն պատվավոր պահումներից աղջկան Հակոբը, ընտիրներ էլի դրա համար, այնպես չէ որ զուրտեղներ սիրահարվե։ 20-րդ խոսք։ Եվ Եմովրը և նրա որդի Սիվ քեմը եկան իրենց քաղաքի դուրը, ու շատ իր, տեսեք, ինչ խորագ է ծրագիր են մշակում, դրա համար իրենց ծրագիրը իրաց դեմը աշխատում, ու յուրաքանչյուր քրիստոնյա, որ կունենա այս շահամոլ խորագ է ծրագիրը, իմացեք ինքը ասուս ոչինչ չի ստանա։ Եվ Եմովրը և նրա որդի Սիվ քեմը եկան իրենց քաղաքի դուրը և իրենց քաղաքի մարդկանց հետ խոսեցին ասելով. Այս մարդիկ խաղաղությամբ են վարվում մեզ հետ, ուստի թող այս երկրում բնակվեն և նրա մեջ առատուր անեն, և ահա երկիր ընդարձակ է նրանց առաջին, եկեք նրանց աղջկերքը մեզ համար կին առնենք և մեր աղջկերքը նրանց տանք, միայն սրանով են այն մարդիկ մեզ հետ համաձայնվում, որ մեզ հետ բնակվեն մեկ ժողովուրդ լինելու համար, որ մեզանից ամեն արուն թլպատվի, ինչպես որ նրանք են թլպատվում։ Նրանց հոտերը, տեսեք, շահամոլ ծրագիր ունեին, խորագիտությամբ, ոչ թե միայն դինային տիրանալու համար էր ես Եմովրի որդի Սիվ քեմը ես քայլին գնացի, այլ հոր հարստությունն էլ սեփականացնելու և հարստությանը տիրանալու համար էր, դրա համար այդ ծրագիրը չաշխատեց իր համար, աշխատեց իրեն դեմ և կործանեց այդ ազգը։ Եվ որ մի քրիստոնյան կգա հավատքի, որ շորթի մեկին հարստանա կամ որևիցե մի շմարմնավոր շահի համար, Աստված իրեն և իրեն ազգը կարա բնաջնջի, ամեն։ Բայց ով որ կգա անկեղ ստիրոջը ծառայելու համար, կարա Սողոմոնից էլ լավ հարստություն ունենա, որտեղ այդ հարստությունը կծառայի Աստծո փառքին։ Պարզա։ Նրանց հոտերը և նրանց ստասվածքը և ամեն անասունները միթե մերը չեն լինի, տեսակ իրանց խորագ է ծրագիրը, բայց ներհակելավ նրանց ստասվածքը, անասուններն ու հարստությունը գնաց Հակոբին և նրա որդիներին։ Նորից կարդամ, նրանց հոտերը և նրանց ստասվածքը և ամեն անասունները միթե մերը չեն լինի, միայն թե մենք նրանց հետ համաձայնվենք, որ մեզ հետ բնակվեն, և Եմովրին և նրա որդի Սիվ քեմին ակաշ դրին նրա քաղաքի դռնիցը դուրս եկողների բոլորը, և ամեն արու, որ նրա քաղաքի դռնիցը դուրս էր գալիս, թլպատվեցավ։ Տեսեք, բոլոր այդ շահամոլ միտք ընդունեցին, և այդ խայծը այդ բանը լույս տվեց իրենց մեջ, շահամոլություն, ամեն շահագրգրես, ճիշտ հարուստ են, խնամություն ունենք նրանց, ունեսվածքին տիրանանք, և դրա համար էլ բոլորը մեռան մի գիշերվա մեջ։ Եվ եղավ երրորդ օրը, երբ որ նրանք ցավի մեջ էին, դե որ սույնացրել էին արդեն արուները, բոլորը ցավի մեջ էին, նրանք չէին կարա կռվի, թուլացած էին, Հակոբի երկու որդիքը, Շմավոնը և Ղևին, Դինայի եղբայրները, ամեն մեկը իր սուրը առավ և համարձակ մտան քաղաք և սպանեցին ամեն արուն, և Եմովրին և նրա որդի Սիվ քեմին սուրի բերանով սպանեցին, և Սիվ քեմի տանից առան Դինան և դուրս եկան, և Հակոբի որդիքը այն սպանվածների վրա եկան և քաղաքը կողոպտեցին, արդեն մնացած եղբայրներն էլ տեղեկացան ու վազան կողոպտելու, իմանալով, որ այնց երկու եղբայրները գնացել են դեպի այդ քայլին։ Եվ Հակոբի որդիքը այն սպանվածների վրա եկան և քաղաքը կողոպտեցին, որ նրանց քրոջը պղծել էին։
նրանց հոտերը, նրանց արճարները և նրանց էշերը, և քաղաքում է եղած, և դաշտում է եղած առին։ Տեսակ ինչ եղավ, ներհակը կատարվավ, ուզում էին Հակոբի հարստությանը տիրանային, Հակոբի ընտանիքը տիրացավ նրանց հարստությանը։ Եվ նրանց բոլոր ստասվածքը և նրանց բոլոր տվերքը ու կանայք գերի առին և կողոպտեցին տան մեջ բոլոր գտնվածը։ Եվ Հակոբը ասաց Շմավոնին և Ղևիին. «Ինձ այս երկրի բնակիչների, քանանացիների և փերեզացիների մեջ ատելի անելով ինձ փորձանքի մեջ գցեցիք. Եվ ինձ հետ քիչ մարդիկ կան»։ Տեսեք, Հակոբի հույսը մարդու վրա էր, բայց չէր մտածում, որ Աստված կարապահի։ «Նրանք ինձ վրա կհավաքվին, ինձ կզարկեն, կկորչեմ ես և իմ տունը»։ Եվ նրանք ասեցին. «Ապա Բոզի պես պետք էր անել մեր քրոջը»։ Թեկուզ ճիշտ էր իր ես նախանձախնդրությունը, բայց անձով արեցին։ Բայց միգուցե, եթե Աստված թույլ չտեր, չէին անի, Աստված այդ մի անցանքի վրեժը առավ ամբողջ ազգը բնաջնջելով։ Տեսեք, ով որ կեթե այդ պղծության մարդու ընտանիքի մեջ աղջիկ կամ տղակը դժբախտացնի, Աստված հնարավոր է բնաջնջել տա նրա սերունդը։ Ամեն։ Դրա համար ոչ մի անիրավ բան պիտի չանենք, որտեղ վերև Աստված կա և նրա աչքից ոչինչ չի վրիպում։ Չլա թե որ մի բանը չար երևա, անգամ այդ թագավորությունը քարուքանդ կանա այդ մի մեղքի պատճառով։ Ամեն։ Թող Տերը փառավորվի այսքանով ավարտեցինք ծննդոց 34-րդ գլուխը։ Ամեն։ ծննդոց 35-րդ գլուխ. Հակոբը Բեթելում, Ռաքելի և Իսահակի մահը, Հակոբի որդիքը, 35-րդ գլուխ. Եվ Աստված ասաց Հակոբին. «Վեր կաց, ելիր դեպի Բեթել, և այնտեղ բնակվիր, և այնտեղ մի սեղան շինիր Աստծոյն, որ քեզ երևցավ քո եղբայր Եսավի երեսից փախած ժամանակդ»։ Ուրեմն տեսեք, սեղան որտեղ շինում էին, ընդեզ զոհի տեղերը լնում հիմնական։ Ուրեմն դու որտեղ որ կգնաս, քո անատական պատարագի զոհի աղոթքի առանձին տեղն ունենաս։ Այս զոհասեղանի վայրը առանձին մի վայր էր, ամայի միշտ մի տեղ էին ընտրում ու բարձանում էին ընդեզ զոհանելու։ ամեն։ Սա խորհուրդ է, որ մենք ուր որ լինենք, մեր անատական Գեցեմանու վայրը ընտրենք, որտեղ համեմատական հարմար է խաղաղա ժողովրդից մեկուսացած անապատային վայրը։ Հասկացաք, որ աշխարի խուժ ու դուժը չխանգարի մեր աղոթքին։ Ձգտում ենք քիչ ժողովրդով, բացարձակ ժողովուրդ չեղա ստեղ, սենյակ կլինի, անտառային մի վայր կլինի, փակ տեղ լինի, որ կարողանանք կենտրոնանալ և դանելի պես մեր անատական Գեցեմանիները օրը 1-2-3 անգամ մատուցանել մեր տիրոջը։ ամեն։ Եվ Հակոբ հասած իր ընտանիքին և բոլոր իր հետ եղողներին. «Հեռացրեք օտար աստվածները, որ կան ձեր միջումը»։ Տեսեք, օտար աստվածներ, ուշադիր կուրքեր սիրող, ոսկեզարդեր սիրող և կրող քույրեր, եղբայրներ։ Հիմա ես կթվարկեմ բոլոր Սուրբ գրքում գրված կուրքերին հակառակ համարները։ Դուք էսի եթե կլսեք ու դրանից հետո օտար աստված կկրեք, վայ ձեզի, դուք կարաք հետագայում միացնել ու հանդարտ լսել այդ համարները. «Հեռացրեք օտար աստվածները, որ կան ձեր միջումը, և մաքրվեցեք, և ձեր հանդերձները փոխեցեք, և վեր կենանք, գնանք, վեր դեպի Բեթել, և այնտեղ սեղան շինեմ այն Աստծոյը, որ իմ նեղության օրը ինձ լսեց, և իմ գնացած ճանապարհներումը ինձ հետ էր»։ Ուրեմն օտար աստվածներով չես կարա Բեթել մտնի, կուրքերով չես կարա Ասոտուն մտնի, կուրքը նզով կա, մի գարշելի բան քո վրա չկրես, քո տունը չկրես, քո տունը չբերես, որ քո տունը նզովքով չլսնես։ ամեն։ Եվ բոլոր օտար աստվածները, հիմա տեսեք ի՞նչն է օտար աստվածը, Հակոբին տվին, որ իրենց ձեռքին կար,
Եվ իրենց ականջներում եղած օղերը, ոսկիները, մատանիները, ականջոյի օղերը, վզնոցները, սրանք ինչ որ Աստված մորդ որովայնից չի արարեք է, վզնոցով, ականջողով, մատանիով չի հանե, չէ, դու ես դրե, քո անձը սիրելու, զուգելու, զարդարելու համար ավերջ, ասո համար ոչինչ չկատե, նորից եմ կարդում, եւ բոլոր օտար Աստվածները Հակոբին տվին, որ իրենց ձեռքին կար, եւ իրենց ականջներում եղած օղերը, ուրեմն ականջակալները, ականջողերը, մատանիները եւ ամեն օտար Աստվածները, եւ Հակոբը թաղեց նրանց Սիֆքեմի մոտ եղած բևեկնու տակին։ Սավ հանեք, թաղեք, լվացվեցեք, մաքրվեցեք, որ Բեթել մտնեք, ամեն, անմաքուր եք։ Լաբանի տնից եկեր են կեղտոտ շորերով, ամեն, կեղտոտ պաշտամունքներով։ Դե հիմա թելադրում եմ գրեք համարները։ Ծննդոտ 35-րդ գլուխ 2-ից մինչև 4-րդ խոսքը։ Վարդապետական 28-րդ գլուխ, մեր վարդապետական գրքի 28-րդ գլուխը հենց դրան է վերաբերվում։ Հեսու 24-ի 23, Հեսու 24, 23, Ելից 33-ի 4-ից 6, Ելից 33, 4-ից 6, Սոփոնյա 1-ի 11, Սոփոնյա 1-ի 11, գնացինք նոր կտակարան, Առաջի Տիմոթեոս 2-ի 9, Առաջի Տիմոթեոս 2-ի 9, Առաջի Պետրոս 3-ի 3, Առաջի Պետրոս 3-ի 3, նորից ինուխտ, Օֆսե 8-ի 4, Օֆսե 8-ի 4, Երեմիա 4-ի 30, Երեմիա 4-ի 30, Օֆսե 2-ի 13, Օֆսե 2-ի 13 եւ Հայտնություն 17-ի 4, Հայտնություն 17-ի 4, այս բոլոր համարները հին եւ նոր կտակարանում գրված փաստում են, որ մենք օտար ոչ մի տեսակի աստվածներ, ոսկյա, արծաթե, մարգարիտներ, վզնոցներ պիտի չկրենք, մեր դուրս եկել ենք մեր մոր որովայնից, այդպես էլ պիտի գնանք, ինչպես Քրիստոսը չկրեց, ոչ մի տեղ գրված չէ ոսկյա մատանի էր կրում կամ վզնոց էր կրում խաչնել վիզը կախած։ Ուրեմն եթե Քրիստոսը չի արե, ու այսքան համար հին ուխտի եւ նոր ուխտի առաքյալներն ու մարգարիները դեմ են, ու միշտ Հայտնության 17-ի 4-ում ասում է Բաբելոնի պորնիկներ իրեն զուք է զարդարե ու փառավոր է, եւ ասավ ինչքան զուք է զարդարե իրեն փառավորել, այդքան տառապանք ու ցավ տվեք նրան, ամեն։ Դե որ ուզում ես դժողքի տառապանքներն ու ցավերը կրես, ուրեմն ու այսքան համար զանցանես, գնա դու դժողքից բացի ուրիշտեղ չես լինելու, ամեն, սա Սուրբ Գիրքն ասում, Տեր օրհնի։ Հիմա 4-րդ խոսքը նորից եմ կարդում, եւ բոլոր օտար Աստվածները Հակոբին տվին, որ իրենց ձեռքին կար, եւ իրենց ականջներում եղած օղերը, կապչունի այդ օղի վրա ինչ կար, օղ կար, օտար Աստված էր, եւ Հակոբը թաղեց նրանց Սիֆքեմի մոտ եղած բևեկնու տակին, եւ ճանապարհ ելան, եւ իրենց շուրջը եղած քաղաքների վրա Աստծոյ վախը ընկավ, եւ Հակոբի որդի որդկանց ետևից չընկան։ Ուրեմն այդ պատիժը ճշմարիտ էր, Աստված պատժեց այդ պղծված Սիֆքեմին, եւ նրա պղծությանը հաղորդ դարձած հորը Ենովմին, հելավ, եւ Հակոբը եկավ լուս, որ Քանանի երկրումն է, այսինքն Բեթել եկավ, ինքը եւ իր հետ եղող բոլոր ժողովուրդը, եւ այնտեղ մի սեղան շինեց, եւ այնտեղի անունը Էլ Բեթել դրավ։ Էլ Բեթել նշանակում է Բեթելի Աստված, Էլ Բեթել դրավ, որովհետեւ Աստված այնտեղ իրեն երևացել էր, երբ որ իր եղբոր Եսավ երեսիցը փախչում էր, հիշում եք այդ Բեթ, այ հենց այդ տեղում ինքը ուխտարա, որ ասավ ինչ տաս քեզի 10-անորդ տամ,
Եվ Աստված տվեց ու չխնայեց։ Դու զեն տեսնում ա դու իրոք ուխտդ կկատարես, ինչպես Սաղմոս 66-ում ասում ա՝ «Նեղության մեջ ինչ որ բերանս խոստացել ա, պիտի կատարեմ»։ Ամեն հատկապես ֆինանսի, փառքի եւ փորի արցում։ Զգուշելեք, որ այդ փոր փող փառքը մեզի ուխտազանցության չտանի, ամեն։ Եվ Ռեբեկայի դայակ Դեբորան մեռավ, եւ Բեթելի ցած կողմը կաղնի տակին թաղվեցավ, եւ նրա անունը Ալոն Բախութա դրվեցավ։ Եվ Աստված, այստեղ սուրքի կաղնի էլի, որտեղ որ թաղեցին այդ Դեբորային, այդ տեղի անունը դրեց սուրքի կաղնի էլի, թե սուք արեցին էլի։ Եվ Աստված դարձյալ երևցավ Հակոբին, երբ որ նա Միջագետիցը գալիս էր, եւ օրհնեց նրան, եւ ասը, եւ Աստված ասաց նրան. «Քո անունը Հակոբ է, քո անունը այլևս Հակոբ չսվի, փոխեց չէ Իսրայել դրավ», որտեւ Հակոբ խափող էր նշանակում, Իսրայել ասո էդ գոտե մարտողա հոտքի մեջ։ Ուրեմն խափեփա կարենը, որ հասուն անում ա, ասո էդ գոտե մարտողա հոթողա դառնում վերջում, իրա վերջի գործը հատիկայա լինում, ամեն։ Ուրեմն քո անունը Հակոբ է, եւ քո անունը այլևս Հակոբ չսվի, այլ Իսրայել, Իսրայել լինի քո անունը, եւ նրա անունը Իսրայել դրավ։ Եվ Աստված ասաց նրան. «Ես եմ ամենակարող Աստվածը, աճիր եւ շատացիր, քեզանից ազգ եւ ազգերի բազմություն լինեն, եւ քո երանքից թագավորներ դուրս գան, եւ այն երկիրը, որ Աբրահամին եւ Իսահակին տվի, քեզ կտամ, եւ քեզանից հետո քո սերնդին կտամ այն երկիրը»։ Եվ Աստված բարձրացավ աստե գրուկ, բայց այսպես պիտի լինի. Եվ Աստված վեր բարձրացավ նրանից, հեռացավ։ Եվ Աստված վեր բարձրացավ նրանից այնտեղից, ուրը որ նա իր հետ խոսեց։ Եվ Հակոբը մի արձան կանգնեցրեց այնտեղ, ուր որ Աստված իր հետ խոսեց, մի քարի արձան, եւ նրա վրա թափելու նվեր թափեց, եւ նրա վրա յուղ թափեց, եւ Հակոբը այնտեղի անունը, ուրը որ Աստված իրեն հետ խոսեց, Բեթել դրավ։ 16 խոսք։ Եվ Բեթելից ճանապարհվեցան, եւ մի քիչ ճանապարհ կար մինչև Եփրաթա, ուր որ Ռաքելը ծնեց։ Տեսեք, Հակոբն ասել էր. «Ում մոտ որ գտնես կուրքերդ մեռնի»։ Կյանքը չվայելի, բայց Հակոբը չէր իմանում, որ իր Ռաքելքինը Հակոբի ծածուկ կուրքերա պահ է։ Դրա համար սիրելի քույրեր, հատկապես սպասավորների կողակիցներ, եթե դուք ձեր այրերից գախնի կուրքեր ունեք, ձեր այրը չգիտի, ինչևից է ցանկություն, ինչևից է կուրք, որ պահած ունեք, եւ գիտեք դան նզովքա, դրա համար եք Հակոբից ծածուկ պահե, հասկանում եք, որտեւ գիտեք, եթե Հակոբն իմանա, խաչը կհանի դա։ Եթե դուք պահել եք ձեր կործանման քայլնա, խնդրում եմ բերեք լույսի, թո Հակոբներն աղոտ կանեն, եւ այդ նզովքը, եւ ձեր տնից, Հակոբի տնից, եւ ամենաառաջինը Ռաքելներից, այդ քուրերի վրայից գնա, եթե ոչ հնարավոր է այդ կուրքի փոխարեն կյանքովդ հատուցանես, ամեն։ Կարդում եմ այդ կետը. «Եվ Բեթելից ճանապարհվեցան, եւ մի քիչ ճանապարհ կար մինչեւ Եփրաթա, ուրը որ Ռաքելը ծնեց, և ծնելիս շատ դժվարություն քաշեց»։ Եվ եղավ, երբ որ ծնելիս շատ դժվարություն էր քաշում, ծնուցիչը ասաց նրան. «Մի վախիր, որովհետև սա էլ քեզ համար տղա է»։ Եվ եղավ, երբ որ նրա հոգին դուրս էր գալիս, արդեն մահանում էր Ռաքելը, որովհետև մեռավ, նրա անունը Բենոնին դրավ։ Բենոնին նշանակում ա ցավի որդի, Բենոնին դրավ։ Բայց նրա հայրը Հակոբը Բենյամին կոչեց նրան, որը նշանակում ա աչի որդի։ Ուրեմն Բենոնին ցավի որդի, իսկ այրը փոխեց անունը, դրեց Բենյամին աչի որդի, Բենյամին կոչեց նրան։
Եվ Ռաքելը մեռավ և թաղվեցավ Եփրաթայի ճանապարհին, որ Բեթլեհեմն է, և Ակոբը նրա գերեզմանի վրա մի արձան կանգնեցրեց, որ մինչև այսօր Ռաքելի գերեզմանի արձան է. Եվ Իսրայելը ճանապարհվեցավ և իր վրանը բացավ Միդալ Եդերի այն կողմումը, և եղավ, երբ որ Իսրայելը բնակվում էր այն երկրումը, Ռուբենը գնաց և իր հոր հարճ բաղայի հետ պարկեց, և Իսրայելը լսեց այս։ Տեսեք, այս բաները, որ կատարվում է, ցույց է տալիս Հակոբիտոն անկարգ վիճակը։ Դե Ռուբենը ուներ, չէ՞ որ հորից չվախեցավ այդ քայլն արավ։ Տեսեք, ընդ երևում է, որ իր որդիքն ավելի խոսք ունեն, քան թե իր հայրը, և սա սխալ է, հատկապես սպասավոր երեց սարկավակ կամ եպիսկոպոսի ընտանիքի մեջ ոչ մի բան պիտի չկատարվի առանց իրենց հոր տեղեկատվության, ամեն, և իրականից այդ որդիքն էլ պիտի վախ ու երկյուղ ունենան, եթե տվյալ եղբայրը տունը չէ, իր կողակից կինը պիտի ամեն ինչը վերահսկի Սառայի պես, մինչև իր կողակիցը տուն հասնի, ամեն, և ոչ մի լուրջ բաների որոշում պիտի չկայացնի առանց իր կողակցի, ամեն, իսկ եթե կողակիցը արավ, արդեն որդիքն ու դուստրերն էլ ռիսկ կստանան և կանեն, եթե դու անում ես, մենք էլ իրավունք ունենք անելու, ամեն, և այդ տունը կդառնա նույն Հակոբի տան պես, ոչ թե մենք բամբասում ենք Հակոբի տանից, նրա թերությունները տեսնելով մենք ձգտում ենք շիտակ քայլենք, որ այս այլանդակ բաները մեր տներում չկատարվեն, ամեն։ Եվ վերջին կոնտեքստը, եւ Ակոբի որդիքը 12-ն էին, 12 էին, նախ լավ կնես նահապետների անունները, իրականից Ակոբի որդիների բոլորը տանգիր իմանակ, որ խայտառակ չլինեք, էլի մեկը հարցը չիմանաք, օրինակ Ռուբեն, Շմավոն, Ղևի, Հուդա, Զաբուհոն, Իսակար, Դան, Գատ, ասեր Նեպթաղի, Մովսես, Բենյամին, բայց դե դες գրած չէ, էլի դի սովոր եք, որ անգամ 12 ցեղերի անուններն ասում ենք, չեք կարում ասեք, 10 պատվիրաններն ասում ենք, չեք կարում ասեք, 9 երանելիներն ասում են, չգիտեք, սա խայտառակություն, ամեն։ Ուրեմն Հակոբի որդիքը 12 էին, Լիայի որդիքը Հակոբի Անդրանիկ Ռուբենը, Ստեն էր Անդրանիկ, բայց հետո վերջինը գնաց, զրկվավ Անդրանիկությունից և Հովսեփը Անդրանիկության իրավունք ստացավ, ամեն։ Ռուբեն, Շմավոն, Ղևի, Հուդա, Իսակար և Զաբուհոն, էսի էս վեցը ծնվել էին Լիայից, Ռաքելի որդիքը Հովսեփ, Բենյամին, և Ռաքելի աղախին Բաղայի որդիքը Դան, Նեպթաղիմ, և Լիայի աղախին Զեղփայի որդիքը Գատ ու Ասեր։ Ուրեմն ուշադիր, իսկական կիներից ծնվածները խորուրդն են հոգով կառավարվողների, ծառաներից ծնվածները խորուրդն են մարմնավոր շնացող հավատացյալների, ամեն, անձից կառավարվող Իսմայելների, ինչպես Իսահակն ու Իսմայելը, ինչպես Հակոբն ու Եսավը, նենց էլ իսկական կիներից և հարճերից ծնվածները։ Տեսեք, Ռուբենը հարճից ծնված չէր, իսկականից էր, բայց մեղքի պատճառով վրնդվավ հարճից ծնված նզովածների կողքին, երբ են օրհնության ու անեծքի լեռը կանգնում ու բան են անում, օրհնություն և անեծք են տալիս, Ռուբենը նզովքի լեռան վրա է, բայց նա պիտի առաջինը օրհնությունը ժառանգեր, պղծության պատճառով առաջինը կլինի հետին, հետինը կգա դե Հովսեփ, Բենյամին, ամենավերջի ծնվածները, նրանք եկան ու գրավեցին օրինակ Հովսեփը, և Անդրանիկության այդ երկու բաժինը Հովսեփին տրվեցավ, ամեն։ Ամեն։ Գադ և Ասեր, սրանք են Հակոբի որդիքը, որ միջակ գետումը ծնվեցան նրա համար, և Հակոբը եկավ իր հայր Իսահակի մոտ Մամրե, Արբայի քաղաքը, այսինքն Քեբրոն, ուր որ Աբրահամը և Իսահակը պանդխտությամբ բնակվեցան, և Իսահակի օրերը 180 տարի եղան, և Իսահակը ծերացած և օրերից կշտացած ավանդեց հոգին, և մեռավ, և իր ժողովրդին խառնվեցավ, և նրա որդիքը Եսավը ու Հակոբը թաղեցին նրան, ամեն, ասկանով ավարտվեցավ ծննդոց
35-րդ գլխի սրտողությունը։ Մնաք տիրոջ անմարելի, սիրո խաղաղության մեջ, մի սրբության ետևե եղեք և գրքի աղոթքի կյանքը շատացրեք։ Այս է իմ հորդորը բոլոր մեր համացանցով լսող քույր եղբայրներին, որտև ինչ հարց ունեք գրքի աղոթքի կյանքի մեջ լուծվում է։ Ինչ հոգսեր, որ կա առաջանում է աղոթքի ու գրքի կյանքը թողելովն, ամեն։ Թող Տերը փառավորվի, մնացեք Քրիստոսի անմարելի սիրո և խաղաղության մեջ, Տերը ձեզ պահապանի, ամեն։